Հայերը դերանավանդի դպրոցը ասեն Աշոտ Աբրամյանի անունով մրցանակ լինել, քաթոշակ լինել, հա, 3 տարի մեկ, հավանաբար մեկ սովորողը որը գնում է համաձայն է, ոնց որ գործող է եկել աշխարհը զրա կներ, իրանեն ավելի քանքներ, որտեղ Աշոտ Աբրամյանի իմաստը մարդ է, թե չզենալ է 264 աշակերտ, 163 անդ Եսի բայց աշխարհը մատած բավականին Արգիշտը շատ լավն է, հələ տեսնում եմ։ Այո, լավ, լավ ժամանակ գործ ունի, դերը փնջա, դերը թողմարի։ Սուրը գործ նախագծային խումբով ես արդեն քանի շաբաթ է անցնում ենք յուղարկյուղ գազային պրոյեկտի դուրերը դիտեք հա զովաբերը մաշինը ծախումը երամանը քիչ առաջ վարսելում էին եւ անկավաշական ակումբ հա դպիր ամսագիր մայրենի ուսուցիչների լաբորատորիա եւ այլն այսօր երկու հանդիպում կարծած չէ դասվարների հա իմացումի հրճման կրթական ծրագիրը կնկարվում առաջին սիրո դասվարները դասվարների լաբորատորիա հա վաղը կարծեսերի լաբորատորիա հետ է կանդիտելու երաշխություն եւ այլն որպեսզի մեր սովորական ուսուցիչները որոնք էս 30 տարին սեփական փորձ են ձեռքերը կարողանան ներկայացնել ինչ-ինչ խնդիրներ եւ իրար հետ մտնել դիալոգի երկրորդական բանիչ իրար լսել եւ մարդկային կապաստանել որ հետո կարող է անհատականացվի։ Մեր կողմից ազանգիր կոլեգային համլեանի դրոցից ինչ որ հարց միասին քննարկել։ Կամ մեկը նախաձեռնի, ասեցի մի բան կա, եկեք մենք նախաձեռնենք քննարկում, մենք օգնենք այսպիսի բանաներով։ Ես ես գլխից ասում եմ իհարկե։ Ընդհանրապես նախաձեռնողականությունը հանրային բաց դրոցի, հերինական դրոցի գլխավոր զարգացման գործիքն է։ Ուսուցչի սովորական ուսուցչի նախաձեռնողականություն էլ չեմ ասում դպրոցի բնորանի էլ չեմ ասում այս հավաքանը այս կոլեկտիվին հետո դա գլխավորն է